Երկրի TV-ի Talk Show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Elevated Living Realty, անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուրս, 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը, Elevated Living Realty։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը իր տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-4529։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն, ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Վաչագանի ու Անուշիկի ամուսնական կյանքում ամեն ինչ ընթանում էր իր հունով, սակայն Վաչագանի խոսքերով երրորդ երեխայի ծնվելուց հետո կնոջ պահվածքը միանգամից փոխվեց։ Վաչո եւ չեմ։ Վաչո դացեք։ Թողնելով 3 անչափահաս երեխաներին կնոջ խնամքին, Վաչագանն իր ուժերից ավելին է փորձում անել, որպեսզի հասցնի լուծել օրվա հացի խնդիրը։ Բշեր եմ բրցացնեմ, միջացնեմ եմ, աղբահանում ալեմ, շենքերի քանդած քարեր ալեմ, դնեմ եմ ուսս իջացնեմ, միշտ հնարավոր կարող եմ անեմ, բայց երեք քյոփին չեմ հասցնում ոչ մի բանով։ Վանաձորում այս վարձակալած բնակարանում իր խնդիրների հետ Վաչագանը մնացել է միայնակ, իսկ հոգսեր նորորի ավելանում են, որոնց մասին այսօր նա եկել է պատմելու Երկրի TV Mag Talk Show-ի տաղավարում։ Ճար չունեմ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վաչագանը կարծում է, որ ժամանակի ընթացքում կուտակված բոլոր խնդիրները նա կարող էր մենակ հաղթահարել, բայց եկավ մի կետ, երբ նա ասում է, որ այլևս ճար չունի ու մեր տաղավարում է։ Վաչագան Ասատրյանն է մեզ միանում, դիմավորեք։ Համեցեք Վաչագան, կարծես ամենից սկսվել է ձեր կնոջ հետ ծանոթությունից հետո 2000 թվականի սկզբին, 2000-ականների սկզբին, ճիշտ եմ։ Այո։ Ինչպես եք ծանոթանում այն կնոջ հետ, ում հետ որոշում եք կյանք կապել, ընտանիք ստեղծել։ Վարկաղուկ սրան էի աշխատեմ, կաղուքագործեի, պապայի ընկերոջ մոտ։ Այն այդպես ինքն է սովորում էր պրակտիկա, երկալի գնեմ, թենց տեսել եմ, սիրահարվել եմ։ Այն այդպես ոսոր սիրահարվեցի, այն այդպես ոսոր բախտ եմ հետերելի, թենց Աստծո կամքով այն գնացի։ Որտեղ սկսեցիք ապրել ամուսնությունից հետո? Հորանցս տանն եմ ապրել, հետո աղբերս, որ ամուսնացավ, երեխաներ ունեցավ, քիչ դժվարացանք, հետո ընդի վերջ եղավ, բան չհարմարվին մամայի հետ, հարսի հետ, հնա վերջ կացա գնացի Վարձով ապրելու։ Մենք տեսանք, որ բավական տաքարյուն է ձեր կինը, դրան դեռ կանադառնանք, վեճերը ձեր մայրիկի ու նրա միջև էր, ոնց ասկանում։ Ինչի շուրջ էին վեճերը, դրան կենցաղային էին զուտ։ Պարքի միջոցով, մարդ ես իրար չեն հասկանում, տունա մի օր սենց, մի օր նենց, դես տղամարդ եմ, ես կոնկրետ չէի կարող ասեմ ինչ կա, տիկին արմատի գործերա, տուն էի գալի, տենը մեր, նեղվը մեր, բայն կեսի շատը մամա բան չէր ասեմ ինձ, բան եշկա որ ծասկա դմփոց էր անեմ, այն այդենց հես է նեղվեցի, հասի ավելավ առանձին ապրեմ իմ հումար, կանց թե երկու աղբոր կնոջ մեր վիճելի, կամ ես իմ ինչելի, կամ շուրս ընտանիք ենք ապրեմ։ Դուք ֆինանսական ձեր հնարավորությունները հաշվարկել էիք դուրս գալուց, որ վարձակալական տուն, հետո ոնց հասկանում եմ արդեն երեխաներ։ Այս ճան է վաղթ, որ դուս է կա մտա պայմանագրային, զինծառայ ուղեի, է վաղթ գումարը 170,000 դրամեր, իմ ընտանիքի բուջեի մեջ ես իմ հաշվարկով կարամ էի որոշ չափով տեղավորվեի։ Հետո որ արդեն հիվանդացա, դրանից հետո գործեր էլ էի անեմ, 15 պոստ էլ եմ, 15 մասնավոր գործեր էի անեմ, հետո առողջական վիճակած որոնգավ արդեն սկսի խեղճանալը։
չէի կարամ տան վարձտայի, հետո էտ տնից տեղափոխվի ուրիշ տուն, ոնց որ հարմար բնակարանք թա, մարդկանց հետ խոսալով, հարմարվելով, իրանց տանը գործ անելով, այդ գումարը դուրս գալով, մի կերպ որոշումներ էի կայացնեմ, հետո գնացի օտար երկիր աշխատելու, ասի գամ բնակարան առնեմ իմ համար, ոնց որ անհաջողություն, անհաջողության հետևից եկավ, ոչեմ, չէի կարամ, ֆիզիկականս չէի ներեմ, կնեմ մեր կոմիս աշխատանք, բայց հիմա հենց ֆիզիկական աշխատանք եմ կարծես տանում, թող ամեզ կալ, հիմա սաղ ֆիզիկական է, էլի։ Վանաձորում մեր նկահանող խմբին հանդիպելու ժամանակ դուք խոսում էիք, սրտնեղում էիք և նաև պատմում աշխատանքի մասին, եկեք տեսնենք ինչի շուրջ էր զրույցը մեր լրագրողի ու Վաչագանի։ Հենա հրիս ես պետերն եմ բերեմ, հրիս տեղեքի սադի զբանի ծվաքմ եմ, կտրաս ծարներ, կոտրաս ճղներա կամու, բերեմ եմ հրիս, որ երեխեքին տկասնեմ, տունը զյոլա տանեմ, ճաշա, մաշա, լողանալա, բանա, հենա ստեղեքից ընտեղեքի ծվաքելով, հետա բերեմ եմ, ես էլ ուրիշի տարասքա, խնդրել եմ ասե տվելա, ես մեր առաջի հարգինիննա, որ հենա կարենամ տեղ չունեմ դնելու, էլի սեփականություն չունեմ։ Ահագին վաղ պայմանագրային էլ եմ աշխատել, այս վիրավորվել եմ, ոտս շռամը միջև մնեմ, շատ վնասված չի եղել, այս ես կոկող սա մեկ էլ, այս շնչառությունից բանից ուտելու սխանգարը մա, այս ողնաշարից, այս ես գրիժա, այնչա գումար չունեմ, որ գնամ բուժում եմ, միած ստուգ էլ տամ, թիկունք սախ, այս սախ ցավը մա, են ասենց քաշելով, մաշելով, են արիտ կալյասք են, հարևանի սերեղ ուզբերեմ կալես, կալյասքով եմ բանանեմ, հրիտեր կատ մեր կատ եմ հվաքեմ, ձերիս թե ստեղեքից ընդեղեքից տանը մազնեմ, որ երեխեքին կարինան պահեմ։ Կնում եմ մետ աշինարությունները, մեր շոգներով բիտոնի բանի կտորները միջացնեմ, որ մինք 100,000 դրամ տան բերեմ, երեխեքի զյոլա տանեմ, աշխատանք չկա, բան չկա, ես էլ ֆիզիկականս թուլա, հետա, ինչ կարեմ եմ են էլ անեմ եմ։ Պարոն Վաչագան, առավել եւս որպես նախկին զինծառայող, ձեր կերպարը ընդհանրապես, հա, հասարակության առաջ թեկուս հիմա շատ խեղճացած եք, ինչու՞մն է հատկապես խնդիրը։ Մի փոքր պետքա դուք ուղղվեք, հա, բարբերաբար հուզվում եք։ Ավելի բարձր խոսեք, ավելի հստակ, հա, ձեզ չի սազում ես։ Բայց ի վիճակի է արդյոք առողջական խնդիրներով այս տղամարդը այդ բերի տակ խոսելը։ Մի բան եմ ուզում հասկանալ, ներեղություն։ Այդ թվարկված խնդիրները եւ ճողվածքը եւ կոկորդի հետ կապված խնդիրը, դուք ոտքի հետ կապված խնդիրը զինծառայության ժամանակ եք ստացել։ Ոտինը սա, բայց նա չէ։ Իսկ ոտքինը դուք հետազոտվել եք, եթե հիմա գումարի մասին է խոսքը ու դուք դա ձեզ թույլ չեք կարող տալ։ Այն ժամանակ ձեր ամբողջ բուժ ծախսը եղել է անվճար պետության հաշվին, ճիշտ է։ Այո։ Դուք բուժվել եք, հետազոտվել եք։ Բուժվել ենք, սա նորմալ է եղել, ոտս եմ ես բայց ինչի խեղճացնեմ, բայց որ եղանակը փոխվում է, նոր ասկսում խեղճանալը։ Ահա, տեսեք, դուք տեսանյութում երբ ասում եք, փայտը ճարեցի, հարևանի ցայլակը վերցրեցի, սա գտա, նա գտա, այսինքն դուք որոնող, փնտրող, գտնող մարդ եք։ Ես մեկ։ Եվ դա նորմալ է։ Եվ դա նորմալ է, իհարկե, ֆիզիկականս թույլ է, աստվածի մեջ միշտ կա երկրորդ տարբերակ, որ պետք է գտնել, ինչը ձեզ հարմար է։ Ինչ վերաբերվում է առողջական խնդիրներին, տեսեք, կոկորդը սեղմում է, միգուցե ձեզ մոտ նևրոզիկ ախտանիշ, այսինքն թվացյալ սեղմոց է, միգուցե վահանաձև գեղձն է։ Ողնաշարը դուք ասում եք ճողված, բայց ոչ ոք չգիտի, չեք հետազոտվել։ Կարող ենք ենթադրել, որ մի փոքր հուզականության ազդեցության տակ ամեն ինչ ավելի բարդացնում եք, քան որ բարդ է։ Կներեք, 1000 անգամ կներեք, էլի ձեր խոսքը կտրեմ, որ գնացի մեր պոլինիկա, փող չունեի, հետա բժիշկը նայեց, վաղ շատ էի վատելի, ասի սենց ծանր գործ էի արել ու վատանում էի արդեն շուշուտ, ասի սենց գումար չունեմ էլի, որ գնամ քաղաքի բժշկություն էլի, ասի մենակ ինչ խորհուրդ կտակ, ասի ինչ խորհուրդ կտակ, որ անեմ էլի, հետա բիզնես նկարը ես նա ես բան, դե անվճար այն վաղտ, ասա Վաչիկ ջան, ասավ սա օպերացիայի կամ գործի բացվի, կամ էլ ասավ տղա ջան, կամ ինվալիդ տես մնա, ասավ կամ էլ ես չգիտեմ, ասավ սա ոնց դի բուժվի, ասավ ուղղակի խնդրեմ եմ, եթե հնարավոր է ֆիզիկական մի անի։ Ով որ բժիշկը, որտեղ է այդ բժիշկը գտնում խորհուրդներ տվել ձեզ։ Դիժո Վանաձոր քաղաքում։ Եվ բացի խորհուրդից ոչ մի այլ տարբերակ չի առաջարկել վիրահատություն։ Տեղ նշանակեց ցավազրկող, որ ասավ այդ տեղը խմեք, ասավ կհանգստանա, բայց ասավ ուղղակի խնդրում եմ շատ զոր չանեք։ Ու մեկ էլ մի հատ թուղթ գրեց տվեց, գնացի մեր հիվանդանոց։ Դա ո՞ր թվականին է եղել։
Այդպես կոնկրետ չեմ հիշում հրաժարական։ Քանի տարի առաջ, լավ, մոտավորապես 7-8 տարի առաջ։ Վերջին բուժ զննումը 2008 թվականին է եղել։ Փաստաթղթերով։ Դրանից անցել է արդեն 14 տարի։ Դուք հասկանում եք, չէ, այն փոքրիկ նույնիսկ խնդիրը, որը գուցե ժամանակին եղել է, հիմա ինչ մեծության է, բայց ցավոք սրտի այս ընտանիքում ձեզանով չէ պայմանավորված եւ ես հիմա հասկանում եմ, որ բոլորն ասելու են, որ դուք կարող եք, դուք գնայիք, այսպես անեիք, այնպես անեիք, բայց տանը այն իրավիճակը չէ, որ դուք ձեզ թույլ տաք, ոնց հասկանում եմ։ 3 երեխա ունեք։ Այո։ Ինձ համար մի քիչ անհասկանալի է, երբ որ խնդիրները դեռ մայրիկի հետ ապրելու ժամանակ են սկսվել, իսկ խնդիրներ ես նկատի ունեմ ձեր կնոջ Անուշի պահվածքը։ Ո՞նց եք համարցակել այդ իրավիճակում 3 երեխա ունենալ։ Հայժամ միջև է նորմալ է եղել ինքը։ Ռուսակ, որ ես գնացել եմ Ղազախստան աշխատելու, ասի գնամ աշխատեմ, 2 կոպեկ հավաքեմ, գամ տուն առնեմ, ասի 3 երեխա ունեմ, ասի ես առողջականս չներեմ, մարդ եմ հերը տանուտեղից, ասի կարող եմ մարդ եմ մի բան էլի, միշտ ես հեր ունեմ, էլի մտածում, ասի երեխիքը սանդուն չմնա։ Խոսացինք արդեն սահմանը, որ վազվեր կացա գնացի Ղազախստան, 2 ամիս էլա չէի աշխատում, խաբարը մաման ուղարկեց, բավրազարի ես վիճակնա, արի հասի։ Ինչ վիճակ էր, որ պետք էր վերադառնալ դրա համար։ Ասին ցանդեր վիճակա վրաս արի հասու, ու ես խաբար չեմ եղել, ինչ ա եղել հրաժարական։ Ձեզ չնկարագրեցին ինչ։ Բանից չեն ասել։ Ահա։ Եկել եմ տուն, ինձ ոչ ճանաչելա, ոչ ճաշկերը տեսելա, ոչ մի բան։ Իր մաման էլ ոչ որ մի հատ եսի մելի պեշկ, հա։ Ես չեմ կարամ արտահայտվեմ, դե դա ծնողի առաջ չէ, էլի նատուրի միկել թողել եմ տանը, խնդրել եմ, որ երեխեքին տերություն անի, այսպես նստամ անքան երեխեքին, հա, այս բանը մեկ անի, այս բանը մեկ անի, ու դա հիվանդ կնի կա, հասկանում եմ, անել եմ հասկանում, բայց չի կարելի այդ ձև, էլի ամեն օր տունը առողջությունն էր վատարացել, հա, մինչև 3-րդ երեխան, մինչև 3-րդ Անուշի մոտ ոչ մի խնդիր չի եղել, ոչ մի խնդիր չի եղել, հայժան ամեն ինչ նորմալ, պրոստը դա գնա այն բանն ունեցել, միշտ սիրելա դպա իրան, միշտ ինձ։ Ինչ նկատի ունեք։ Նախած խայսաթուն էլի, որ խոսքը օնակախ բորս երեխեքի համար մի լավ բան առնեմ կամ խոսքի մի բան անեմ, չէ, անընդհատ բա իմին, բա էս, բա այն ու կռիվա սարկեմ, ամենը չեմ, ոչ որ մի մահան ապրնի, հետս կռիվանի։ Միշտ էդ խայսաթը եղել, այլի տանը։ Իսկ Անուշի մայրը ինչպես էր այդ ամենին վերաբերում, ինչպես էր նա փորձում աղջկան, որտեղ գիտեմ, որ դուք շատ սրտնեղել եք նրա։ Միշտ պաշտպանը մեր նրան։ Ահա։ Միշտ անընդհատ խոսում էր վրիս, ասում է, ինչ ա եղել իմ երեխուն, որ դուս քան բաննան մեզ, անընդհատ գնում ես գալի նեղը մեզ, ասում եմ, չեմ նեղում, տուն եմ մտնում, երեխա ա, խոսքը օնակ ես տղամարդ եմ, ես էլի աշխատեմ, թե գամ տուն մաքրեմ, թե երեխա պահեմ, թե ես իմ ինչ անեմ։ Եկեք լսենք Տիկին Գանե Ղուկասյանին, ձեր կնոջ մայրիկը ձեր զոհքանչն է մեր եթերում։ Առողջական է, իր ինքը շատ լավ է, շատ, այդ երրորդ երեխուց հետո այս երեխեն մի քիչ ագրեսիվ դարձավ, ին դեղ տվեցին, բալիկնի կա, երեխեն դեղ էր ընդունա, թե ճիշտ չին նշանակեցի, այդ դեղի հետո, այդ երեխուն սկսեց ագրեսիվ յան պահելը, այդ գորը մեր, ճչմեր, մին տեն մի հանգիստա, մին տեն մեր չէ, հետո երեխեն ունեցավ բավշի արդեն։ Եկամա խանգարվեց է, որ գցեց ինքնիագործել, ես եմ ընդհատ ամբողջուն երեխիքը, ես եմ զբաղվում, բայց որ գցեց երեխիքի հետ առաջատեր, բայց մի ոչ ինդավա, ասում երեխիքին բան խփի, չէ, բայց չունի, դե ոչ է, ասում ընդհանուր վատա մեզ է, չէ, բայց ինդավա, ուղղակի ապրելակի փիչա երեխեն ներվում, ջղայնանը, դե պայմանները շատ վատ պայմաններ են ապրում, իրեք երեխա անչափահաս, նպաստն ինչ, ինքն էլ օրական 3000 դրամ փող են տալի, 3000 դրամով կարաս ապրես չես կարա, ոչ պայմանի, ոչ գազ ունի, ոչ ջուր ունի, ոչ մի բան չունի, ինչով է իրեք երեխուն պահի։ Ձեր զոհքանչը ինչ որ նկարագրեց, խոսքից շատ նման է հոգեբուժական խնդրի, հոգեբուժ տեսել է ձեր կնոջը, զննել է։ Չէ, հրի ժամանակ մաման որ ասավ, ասավ է, որ ինքը շատ ծանրաբերնված ա ծննդաբերել,
նոր մեր գլխավոր բժիշկը շատ օգնեց։ Ձեր զոքանչը նշեց, որ երրորդից առաջ խնդիրը սկսվել էր, երրորդ բալիկից հետո ինչ որ դեղ պոլիկլինիկայից խմեց եւ ագրեսիվ դարձավ։ Չէ, թե սպան չէ։ Այսինքն, եթե դուք վերջի անգամ 2008 թվականն եք հետազոտվել, ձեր կինը, ոնց հասկանում եմ, ինչ խնդիր էլ ունենար, չի հետազոտվել։ Ես մի հարց տամ ձեզ։ Իմ ունեցած տեղեկություններով ձեր կնոջ խնդիրները սկսվել են առաջին հղիությունից հետո, երբ նա կորցրել է երեխային։ Այո, ճիշտ է։ Եղել է դա։ Այո, հենց այդպես էլ եղել է։ Հիմա արդեն մենք միասին հասկացանք, որ երրորդ երեխայից հետո չեն սկսվել խնդիրները, ճիշտ է։ Չէ, ավելի երրորդ երեխայից հետո մենք եկել ենք եւ ամբուժվել է։ Առաջին հղիությունը հետո ընդհատվելուց հետո ի՞նչ է կարել, որպեսզի Անուշի վիճակը լավանա։ Մոքիրս մի հատ ցանոթ բժիշկ ուներ Երևան, այդ հետը խոսած իր հասնել է։ Ինչ բժիշկ է դիպուժվում։ Ներքին չգիտեմ ի՞նչ բժիշկ է, ցենս բաներ չեմ հասկանում, էլի որ կոնկրետ ասեմ։ Բայց չգիտեմ։ Չէ, չէ, բժիշկ ու եղել զակոնի պետական օրեն, սաղակուրատնի, սաղամենի չէ։ Գինեկոլոգ էր, նյարդաբան էր, ի՞նչ բժիշկ է։ Չէ, գինեկոլոգ է եղել։ Գինեկոլոգ։ Հա, 7 տարի դե առաջ երեխուց հետո կորցնելուց 7 տարի երեխա չունեցանք։ Մոքիրս դիմեց այդ բժիշկին, ինքն է ռուսախոս ու շատ կրտված, ճանաչված բժիշկ էր։ Ձնազես օգնում էր հղիանալու համար, բայց նրա մենք հարցնում ենք, փորձում ենք ճշտել հոգեվիճակի հետ կապված խնդրին լուծում տալու համար որևէ բուժ մասնագետ տեսել է Անուշին։ Չէ, չէ։ Դադարից հետո կշարունակենք պատմել, ինչ է տեղի ունենում Վանաձորի այս տանը, որտեղ խնդիրները միայն ավելանում են։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ճար չունենալով Վաճագանը, Վանաձորից այսօր եկել է երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար։ Որ խնդիրներն են, որ ստիպում են այս տղամարդուն նման հայտարարություն անել, մենք փորձում ենք միասին հասկանալ հենց այստեղ։ Եթե Վաճագանին նրա ընտանիքի անդամներին ցանկություն ունեք օգտակար լինելու, ապա այցելեք մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց տվյալատվություն կամ այլ տեսակ օգնություն առաջարկելու համար կարող եք կապվել խմբագրության հետ զանգահարելով մեզ +374 934 933 17։ Իդեպ հեռախոսահամարը համարը հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Պարոն Վաճագան, դուք մեզ հրավիրեցիք ձեր տուն ծանոթանալու պայմաններին, և մեր նկարահանող խումբը եկավ Վանաձորում ձեր այդ տանը տեսնելու ինչ իրավիճակ է։ Մինչև մեր գալը դուք զգուշացրեցիք, որ կնոջը դեղորայք եք տվել, որ մի քիչ հանգիստ լինի։ Սա ուզում եմ, որպեսի բոլորդ լսել, դեռ դեղին կանրադառնամ։ Տեսեք, թե ինչ իրավիճակում մենք հանդիպեցինք տիկին Անուշին։ Եթե չեմ կանչել, որ մատը դրա արտադրույց տա։ Շատ նեված է, որտե՞ղ դրա կարիքը չկա, որ դուք հատնեք ու նկարեիք։ Բաթո եր չեմ։ Երկու բառով։ Բաթո դա չէք։ Բաթո քորը բոնդի ես։ Չանդամի։ Ինչ է դա գրքիր չի։ Ես չեմ կանչել, որ մատը ներողություն խնդրեմ։ Բա ուրիշ են ելնում, բան չեմ, որ ուրիշ ինչ պահի։ Մուրաս կանչեմ։ Իմ ենք եք նե, բայց մուրաս կանչեմ, որ ինչ որ մեկի ճակնություն վերցնեմ։ Իմ ենք եք սովա չեմ փակո։ Տղաս էս այ 7-ա դեկտեմբերին աղջիկս էր 5 առնելու։ Դես թափում են, նաձորի զուզում, որ վազում են ընգնում են, դրանից եմ նեղում, չէ չէ ընդհանուր խելոք են։
Elevated Living Realty, անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուրս 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Ի դեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը, Elevated Living Realty։ Վաճական ջան, ասեք, երբ դուք տանը չեք, երեխաների մոտ միայն մայրն է լինում իրենց։ Այո։ Իսկ օրվա ընթացքում հաճախ են նմանատիպ բուրըն ռեակցիաներ լինում իր մոտ։ Շատ բախտ գործի չեմ գնում, շատ բախտ շուշուտ գնում եմ, գալիս եմ, որ հանկարծ երեխեքին վնաս չտա։ Սա հանգիստ վիճակն է, տեսեք, մեզ ազնկարագրում եք, որ սա հանգիստ վիճակն է ձեր կնոջ։ Շատ ավելի վատ է լինում։ Դեղեիք տվել, ի՞նչ դեղեիք տվել, դեղի անունը։ Ո՞վ էր նշանակել։ Անունը թե չեմ հիշում, բժիշկն է տվել, էս բուժող բաներա։ Դե բայց սա ով է նշանակել։ Դիտիա բժիշկ է դուր ասում եմ։ Տեսեք հարգելի հոգեբաներ, երեխան ձերքին նույն հաջողությամբ այդպես գոռալուց երեխային կարող է վնասել։ Կամ ունենալով նման ագրեսիա երեխաներին հարվածել եւ որը լուրջ արդյունքներ ունենա։ Եվ այս մթնոլորտում մեծացող երեխաները բնականաբար հետագայում ունենալու են հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ։ Որով արդեն երեխան ջղաձգվում է ամեն մոր ճճից։ Վաճական համաձայն եք, որ պետք է սկսել կնոջ առողջության շտկումից, չնայած որ Տիկին Արամյան, սխալ եմ, չէ՞ հարցը տալիս, վաճական համաձայն ես։ Սա միանշանակ համայնքի ուշադրության կենտրոնում պետք է լինի, կնոջը պետք է, գիտեք, ուղղակի ես չեմ կարող համոզվել, որ բժիշկն է ձեզ։ Առանց ձեզ նախապես պատրաստելու, որ դուք գործ ունեք նման իրավիճակում հայտնված մեկի հետ, ով խոսքեր չկա, ինչ են շնում դեղ ատավ, ինչ է դանշանակ, ինչ որ դեղ անշանակ է, որի մասին դուք չգիտեք, որի մասին նա չգիտի, որևէ հետազոտություն չկա դրա վերաբերյալ, ինչ է դանշանակ, ուզում եմ հասկանամ, չեմ կարող անում։ Երրորդ ծննդաբերությունից հետո է խնդիրը եղել, նույն ծննդատնից ու խնդիրը ասում հարևանները կլսեն։ Բայց ախր հենց հարևանները պետք է լսեն, ու դուք Վանաձորում քաղաքում եք, չէ՞ ապրում։ Այո։ Սա էլ հո քաղաքային համայնք է, տեսեք, ձայնը ձեր կնոջ, հա, նույնիսկ երևի թե էկրաններից էսկում, մենք արդեն իսկ շատ ցավալի է, հա, այս լսող չկա, ստեղ համայնքի խնամակալության մարմնի հետ կապված, ախր սա այն դեպքը չի, որ պետք է գնալ դիմում գրել։ Այդ ձայները ձեր շենքում, չգիտեմ, տարածքում չեն լսվում արդյոք։ Ստեղուակի անհասկանալի է, ոնց կարելի է, թեկուս հարևանների մասով էլ ասեմ։ Հանգիստ նստեն։ Բերել է, եկել է տուն, մանկաբույժը այցա կատարել, կնոջ, հոգեկան, առողջության վիճակը որևէ մեկը չի արձանագրել, որ երեխաները տեղ են տալիս, ինչի համար են դեղ տալիս։ Չէ, ավելի բան։ Ինչ դիագնոզի հիմա վրա են դեղ տալիս։ Կնոջ մասին իրենք չիմանային։ Չէ որ երեխաների որոշակի տարեկ հատկապես մանկահասակ վիճակում դա բացարձակ պարտավորություն է երեխաների առողջության ու անվտանգության հետևելը։ Ես չեմ հասկանում, մեկը մեկը չի տեսել, ինչ վիճակում են այդ երեխաները։ Երրորդ երեխայի ծնվելուց հետո վիճակն արդեն այսպիսին էր, եւ արդյոք այնտեղ այցելեց որևէ մասնագետ իրեն, եւ ինչ հիմքերով իրեն այնտեղից դուրս գրեցին։ Ես չեմ իմացել։ Պարոն Վաճական, մենք հիմա բոլորս տեղադրում ենք համայնքին ամենայն հարգանքով Վաճականի հանդեպ։ Դուք հիմա հարցերի պատասխան եք ուզում ստանալ, հարգելի փորձագետներ, որը ձեզ չեն կարող տալ։ Ես չգիտեմ ով այս ընտանիքի յուրաքանչյուր անդամին ինչ ախտորոշում պիտի տար, երբ պիտի տար, եւ դրանից հետո ինչ բժշկական միջամտություն պիտի լիներ, կամ գուցե հարթուք հաստատությունում նրանք պիտի լինեին, բայց պիտի լինեին։ Հիմա ես լուր եմ ավելի շատ այն անկարողությունից, որը տեսնում եմ այս իրավիճակում, որովհետև ձեր մեծ երեխան առաջին դասարանում է սովորում։ Երեխան դպրոց է գնում, ենթադրենք հարևանները չեն լսում, ենթադրենք համայնքում որևէ մեկը տեղյակ չէ, դպրոցում առնվազն տեսնում են երեխան ինչպես է գալիս դպրոց, ինչ իրավիճակում է, ինչ հոգեվիճակում։ Մենք այս հարցերը բոլորը փորձեցինք տալ Վանաձորի թիվ 15 հիմնական դպրոցի ուսուցիչներից մեկին, ով դասավանդում է երեխային, Ամալիա Շահբազյանն է հարցերին պատասխանել։
Ծնողները ճիշտ ասած փորձում են հավաքեն, ոնց որ բերեն դպրոց, բայց ամեն անգամ դպրոց գալը աշակերտի մոտ խնդիր առաջացնում ծնողների հետ, լացում ենք, փորիկը ցավում է եւ այլն։ Չի սովորում, ապան շատ հետեւական է, բայց չգիտեմ, եթե լիներ տարբերակ, ես կուզեի, որ ինքը նորից անցներ առաջ դասարանի կուրս, որովհետեւ ինքը ոչինչ չի սովորում։ Որ ասեմ, անընդունակը չկա նման բան, մտա որ ոչ մի խնդիր չունի, բայց ես որ ասեմ, հակած չի երեխան, ես որ ասեմ, իրանք ինչ որ sense տետեր գնելու կամ ինչ-որ գրենական հետ կապված կամ ինչ-որ ձևով խնդիր ունեն նյութական, ճիշտ ասած չեմ նկատի, հակնում է նորմալ, ասենք չեմ կարող ասել մաքուր չի, էդ էլ չեմ ասի, բայց գիտեք ինչ խնդիր ունենք, մաման ամեն դեպքում ունի առողջական խնդիր, լուրջ էդ երեք անգամ երեխաները, ես չգիտեմ, ամեն դեպքում անդադարնում է Վալոդիայի վրա, ես լրիվ զգում եմ, ուղղակի տարբերակություն եմ, ես մեր հոգեբան սոցիոլոգ բոլորին գցել եմ, բնանցում տեղյակ որ իրանք պրոբլեմատիկ առաջադրանք եմ տալիս, որոշակի մաս արտագրելու չէ, բոլորը աշխատում են, ինքնուսման արդեր, ես տանը կանեմ, ինտերնետից կբերեմ, կտեսնեք, ասենք ամեն դեպքում ես խոմոտ ոչ առողջ հոգեբանական վիճակ է, ես մամայի հետ խոսում ասեմ, պիտի աշխատի, պիտի առաջադրանքներ, դուք մեկ գրեք, իրափոխարեն մեկ արեք, դրան գրում են, լավ, հաջորդ անգամ չեն կան ինքը ասացան, հաջորդ անգամ ինքն է գրելու, ընդհակառակ ես ճիշտ ասած իմանալով հանդերձ իրա խնդիրը փորձում եմ զգուշ, որտեւ ես չգիտեմ ինչ սպասեմ, աշխատում եմ հնարինս անուր ջան, էսենցիալ հա ընկեր Շահպետյան ջան, խոստանում եմ, ես խոստանում եմ, բայց կխոսը լավ վրեց, գիտեմ, խոստանում եմ, որտեւ այս է բան չփոխվում, խոստան չփոխվում։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Այստեղ նշվեց, որ կցվել են եւ սոցիալական աշխատող, ով տնայց է կատարել, շատ հետաքրքիր կլիներ իմանալ, թե ինչ արձանագրություն է կազմվել այդ տնայցի արդյունքում եւ հետագայում այդ արձանագրությունը որտեղ է փոխանցվել, որպեսզի հետևողական լինեն, որովհետեւ համոզելով, որ ծնողները հետ աշխատեն, կարծում եմ այս խնդիրը այդ տարբերակով լուծել հնարավոր չէ։ Բայց ախր միջև դպրոցի տնօրենն էլ թաղային ոստիկան, լավ չունեք, այդ տերմինը թաղային ոստիկան, ինչի համար է։ Թաղային ոստիկան, թաղային օպեր լիազոր, չէ կարող լսել որ այս ձայները, ինչի կենց թաղային մակարդակով տեսնում ա կնոջ հոգեվիճակը եւ վարքագիծը։ Երբ որ պատուհանից գալիս են նման ոչ այնքան մարդկային ձայներ, մենք տեսնում ենք խնդիրներ ունեցող կին, կողքից կարելի է տպավորություն ստեղծել, իրար են մորթում, չէ՞։ Առնվազն թաղային ոստիկանը պետք է դուրը թակել, եթե բարբերական է։ Հարցներ ի՞նչ է ստեղ կատարվում։ Թաղային ոստիկանը, եթե դուրը թակի ու մտնի տեսնի այն տեսանը, որ մենք տեսանք, կարող է կնոջը ուղղորդել հարկադիր բուժման։ Պետք է դիմի խնամակալության մարմին, թաղապետարան, իսկ դպրոցի տնօրենի հետ կապված։ Ամուսինը կարող է դիմել խնամակալության մարմնին։ Ամուսինը նույնիսկ դատարան կարող է դիմել հարկադիր բուժման, ճանաչել անգործունակ եւ հարկադիր բուժման, սակայն գիտեք ստեղ ինչ չի։ Իսկ իրենք հասկանում են, որ կինն այդ աստիճան խնդիր ունի, կամ Վաճագանը, Վաճագանի ընտանիքի անդամները, եթե հասկանում ենք, որ զոհքած է հորդորում գործողություններ ձեռնարկել, ու ինչու պետք է նա տիրապետի դրան։ Ամենևին, այստեղ խոսքը ոչ թե կրթականի մասին է, նա կարող է լինել իհարկե նաև դիեզերագնաց, բայց դա չի նշանակում, որ նա կարող է այս ոլորտից իմանալ, նա կարող է լինել կոշկակար եւ չիմանալ այդ ոլորտից, կարող է լինել ուսուցիչ, դա նշանակություն չունի, միանշանակ է, որ դա համայնքի գործն է եւ նրանց, ովքեր կոչված են երեխաների պաշտպանությանը։ Ընկերներ, մի բան եմ ուզում հաշվի առնեք։ Այս տղամարդը իր ուսերի վրա է վերցրել տան մաքրությունը, կենցաղային բոլոր հոգսերի կատարումը եւ այլն եւ այլն։ Այդ դրա մեջ, երբ որ դու այդ բեռ ուսերի տես գրում տարիներ շարունակ, ու դրան գումարած անընդհատ մեղադրանքներ, դու ի վիճակի ես լինելու ռացիոնալ գնահատական ստանալու եւ որոշակի քայլեր ձեռնարկելու։ Ձեզանից շատերը մինչեւ նկարահանումը սպասասրահում տեսան նաեւ մեծ երեխային, ու մասին քիչ առաջ ակնարկ արվեց։ Այո, ու մոտ նկատվում է։ Ես հիմա գնահատական չեմ տա թողնելով ձեզ։
Այո, նկատվում էր երեխայի մոտ, ինչ մի քիչ ավելի շուտ ասացի ես, որ այս ընտանիքում մեծացող երեխաները հաստատ ունենալու են հոգեբանական խնդիրներ, ակնառու էր առաջին հայացքից տղայի մոտ վարքային խնդիրները, ինչը նաև փաստեց ուսուցիչը իր խոսքում, որ երեխան դժվարությամբ է գնում դպրոց, այնտեղ չի մնում եւ այլն, չի ենթարկում եւ չի սովորում, բնականաբար այս առումով եւս եւ բոլոր մարմինները պետք է զբաղվեն եւ ուսուցիչը։ Եվ դա կամակորություն չէ, առավել։ Այո, դա կամակորություն չէ, դա Այո, դա վարքային խանգարում է։ Ուզում եմ մի բան ասեմ, հա ես ձեզ։ Մենք ասում ենք հարևանները, թաղայինը եւ այլն, տղամարդը պասիվ վիճակում արդեն չգիտի ինչ անի եւ իսկապես արդեն ճարչունի, բալավ, այդ աղջիկա ծնողները ուր են։ Մայրը։ Պասիվության աստիճան եմ ես, լսեցի՞ք։ Ընկերներ, դուք ուզում եք մարդիկ, որոնց վրա դուք դրել եք պարտականություն, որ նրանք պարտավոր են հասկանալու ձեր ուզած քայլերը։ Պարոն Մուրադյան, սա մաթեմատիկական հաշվարկ չի, համար չէ, Տիկին Սարգսյան, ձեր համար չէ, ես ինչպես բացատրեմ, որ դուք չեք կարող գնահատականը տալ նույն երբ։ Այո, բայց զարմանք գոնե կարող եմ ունենալ, որ մայրը տեսնում է իր աղջիկը ոչ ադեկվատ վիճակը եւ գնահատում է, որ երրորդ երեխայից հետո դա սրվում է։ Ինչ եք ուզում ասեմ, ուզում եք ասեմ, որ Անուշի մայրը եւս ըստ մեր գնահատականի ոչ ադեկվատ դիմավորեց մեր նկարահանող խմբին։ Ուզում եք ասում եմ։ Պարոն Մուրադյան, բայց ինքը չի կարող դա անցնել որպես խնդիր։ Մայրիկն էլ ունի, հա ոնց հասկանում եմ ձեր կնոջ խնդիրներ։ Այսինքն գենետիկ է դա։ Փաստորեն այո։ Այս ամենի մասին մեր զրույցի ժամանակ խոսեց նաև Վաչագանի մայրը, ով ի սկզբանե հիշում եք, առաջին մարդն էր, ով ունեցավ կոնֆլիկտային իրավիճակ հարսի հետ։ Մենք նրան կլսենք ու ոչ միայն նրան, դաթարից հետո։ Քիչ անց վերադառնում ենք տաղավար հերոմի գնացեք։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյուտի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն, ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյուտի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Beauty Fabric-ում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Վաճականն է երկրից իր մեկ թոք շոուի տաղավարում այսօր, ով 3 երեխաների հետ եւ առողջական խնդիրներ ունեցող կնոջ ուղեկցությամբ փորձում է հասկանալ հաջորդ քայլը ինչպիսին պիտի լինի կյանքում։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար հիշեցնելով, որ Վաչագանին եւ նրա ընտանիքի անդամներին դուք հնարավորություն ունեք աջակցելու, նախ եւ առաջ կապվելով մեզ հետ խմբագրություն օգնություն առաջարկելու համար օգտագործեք +374 93 49 33 17 հեռախոսահամարը, իդեպ մենք հասանելի ենք նաեւ Viber եւ WhatsApp հավելվածներում։ Ֆինանսական հնարավորություն ունենալու դեպքում դուք կարող եք կատարել առցանց տվիրատվություն kisabatslusamutner.com կայքում։ Վերադառնալով եկեք լսենք նաև Վաչագանի մայրիկին, Տիկին Վարդուշ Ասատրյանը մեր հեռախոսազրույցի ժամանակ իր ասելիքն ուներ։ Իմ ոնցոր հիվանդ է, էլի, այս փուճուր երեխեն, որ ունեցավ, հոգեկանը խանգարվեց երեխոս։ Ընտանը քանի տարի մնաց, 6 տարի երեխա չունեցավ, 6 տարի ուղարկեցի գնաց քրոջս մոտ Երևան, բուժվեց, եկա 6 տարի հետո այդ մեծին ունեցավ, ու նանցեց իր հետ էլ, դեպի իրեք երեխոն ունեցավ ու վերջ։ Ասպես չմնաց ինքը, ասպես չհարմարվեց, ես քու հետ չեմ ապրում ա Դան չնեղանաց, ես չեմ, բայց ես հարմարվել եմ հետը, յոլային գնացել։ Ամեն ինչին պատասխանում էր, վիավորում էր, ագրեսիվություն ուներ, Կորյան պատասխանում է, այ Բալաջան, այս բանը ես մի անի, քնդրության հարցն է, որ ասում է, այս բանը ես մի անի, դե ինչ անի, կարում ես դու արա։ Ես որ գնում եմ, դե ես մի վրին խոսում եմ, էլ որ միշտ քնդրություն ունի, ասում նան ջան, ասում ցավը տանեմ, դե ես ջան ուր բանով եմ, ես չեմ կարա, իմ երեխու կեսնա, իշքան ես ընդեղ եմ մեղե գնացել եմ, ցետներ ասել եմ, խոսացել եմ, դաժե որ ես
գնալուց եղեմ մամ ճաշ ունեմ մեծ հաց բաչոն էսա գա այ նստենք իրար հետ հաց տենք նոր նամ նստա շատ ժամանակ նստեմ եմ շատ ժամանակ չեմ նստել բան մտնորդից էլ ես իմ չէ կարեմ ճիշտ նա շատ ժամանակ է զզվել եմ չեմ տարածի որտեղ քո բաչոս ամ ակրեմ տները հնա դնաս ու եխեքի մարին չան հոգին տալիս մաքուրա պահա մեր եխեքին ամեն ինչ ուտացնելը բանը սաղ տեղը տեղին Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Հետաքրքիր հակասություն էր։ Երևի ձեր մայրիկը շատ հաճախ չի հանդիպում, հա՞, վաճական ձեզ։ Չէ, շշակալը։ Ահա, խոսքից էր պարզառնում, որովհետև տեսեք, վաճական մայրի Չի սիրեմ մորս։ Ինչպես? Չի սիրեմ մորս։ Այսինքն նկատի ունեք մայրիկի մենակ իրա մերնա։ Մայրիկի գալուց էլ է ագրեսիվ լինում։ Հա, բայց հիմա մենք կարող ենք քանա ձևական ցույց տալի, տեսեք հա էլ իմ կիսուրնա բան, բայց որ իր ամենա գալի, ինչ ասես կանի, դեմը կփռի բան։ Մի զոր մերս անցալի առհամարակ անթե ձևական։ Բայց կարող ենք սխալ ուղությամբ էսպես գնալ, եթե ինչ որ սովորական կենցաղային դեպք քննարկենք, միգուցե մայրիկիս կեսուրի տարբերություններում դուք ճիշտ լինեք։ Բայց Տիկին Մեհրաբյան, հենց այդպես էլ իրենք ընկալում են, որ սա կենցաղային դեպք է եւ չեն հասկանում լրջությունը։ Մասնագետների համար այս դեպքում հասկանալի է, որ դա պայմանավորված չի ուղղակի սկեսուր, հա, հասկացողությամբ, այլ կապված է դա կնոջ մոտ խնդրին, որտեղ ի սկզբանե նկատեցինք նրա մոտ ցածր հարմար ողականություն, ագրեսիվ պահվածք եւ այլն։ Ի սկզբանե մարդը նաեւ բացահայտ խոսել է դրա ամբողջ ընթացքում ինչն է տանջում։ Դուք ինչու եք բանակից դուրս մնացել։ Բանակից ես եմ բանարել, չէի կարամ արդեն։ Որ ոտս է լսենց էր։ Բայց միևնույն է, ոտքը այդպես դուք առանց զին հաշմանդամության եք դուրս մնացել։ Ձեր կինը չի թոշակավորված։ Ձեր երեխաները մինիմալ սոցիալական նպաստից օգտվում են գոնե։ Այո։ Դրանից օգտվում են։ Հասկանում եք, երկու կետ մենակ ես նկատեցի, որ դուք կարող եք գոնե գումար ստանալ, եթե արդեն թղթերը նորմալ են։ Ինչ եք անում, վաճական, ձեր օրը ինձ կպատմեք առավոտից, ինչով եք դուք զբաղված։ Երեխաներին կերակրելը, հագցնելը, լողացնելը, խնամելը։ Ես կնեմ ժամը 5-ից կես։ Տները մաքրում եմ։ Հա, երեխեքը վերեն կնեմ, 8-10-ն եմ, բուճուրիս տակը փոխում եմ, որմորը լվանում եմ, խոսքի արդեն միջև իրա մամայի գալը։ Այդա վալուդիկի հագցնում եմ, որոշ չափեր, որ կարում եմ դասերը օգնում եմ, անամա վերեմ ունեմ տանեմ դպրոց։ Ունդի եթե բարշած գործեր եմ ունենեմ, գնում եմ արագի մեջ չի շուտանում եմ գերեզմաններ եմ ակրեմ կամ շինարություն են անեմ, տղեկը զանգում են, ասում են Վաճո ջան, բան կա, աղմաղ կա, բան կա, թե շինա աղբելի, իջացնենք ավտոն, բարձենք, տանում եմ միջացնեմ, հետո իրանք ինձ տուն են բերեմ, ոչ։ Ես ուզում եմ հասկանալ ինչքան ժամանակով եք բացակայում տանից։ Հրաշ ջան, քանի ժամ։ Իմ ամենաշատ նեղելա 4 ժամ։ Այդ ընթացքում ձեր երեխաներից եկել եմ բաճելի գնացել եմ։ Երկուսի հետ ձեր կինը մենակ է մնում, ճիշտ է։ Չէ, զանգարժ, միշտ ես չեմ գալի, չեմ թողնում։ Այսինքն հերթափոխով եք, որովհետև գիտեք, որ նա մենակ չի կարող երեխաների հետ մնալ։ Երբևէ վնասել է երեխաներին։ Չէ, չէ, հրաշ ջան, այլ մի բան էլ չեմ կարող, աստուծեմ, ասեմ, ես կյանքամ սուտ բառ չի։ Ոչ մեկ չի մտածում, որ դուք սուտ եք ասում։ Վաճական, մենք փորձում ենք հարցի լրջությունը հասկանալ, որովհետև դուք եթե դա հասկանայիք առաջին հերթին, կդիմեիք մասնագետի, որը այս դեպքում հոգեբուժն է, ոչ թե այլ մասնագետ, ոչ թե այլ ցանկություններով պայմանավորված մարդիկ, որոնք ձեզ պատրաստ էին օգնելու։ Բայց մինչև իրավիճակի լրջությանն առադառնալու ու հասկանալը, թե ինչ է պետք անել, ձեռնարկել այդտեղ, նախ ուզում եմ ընտանիքի բնակարանային պայմաններին ծանոթանալ։ Որքան եք վճարում վարձավճար է ստանում։ 1000 դրամ։ Ամսական։ Հա, թուրքի տակ մի բան ասեմ։ Եթե իհարկե թուրքի տակ։ Հրաժան էն է վախեցել, որ ասի կարող է տանել հոգեբուժարան։
Եխե 20-ն էլ մնան էլի, ես շատ եմ դրանից եմ, իր սրտե բան եմ ասեմ, ես չեմ ուզում, այսինքն ձեզ համար մեծացել եմ, ես չեմ ուզում, մեր եխեքը մանամատ եմ բուճ ուրես, որ մոր կողքից խրախ չի լավ։ Նրա ֆիզիկական ներկայությունը դուք ասում եք, որ նա որպես մայր կա։ Որպես մայր, մեր եխեքը անկաս ասես, որ չեմ եմ բան չզգան իրանց, քաս թե ամեն ինչը ազդել այն վրա, էլի որ ես աներ եմ մեծացել, ամեն ինչը վախացել վերջին բարևանները բանը պատանենք հոգեբուժարը անընդիմլի ցեկտենեք է Վաճագան, Վաճագան, վերջին 7 տարիներին դուք հասկանում եք, որ իրավիճակն ավելի է վատանում։ Պարոն Վաճագան, լուրեր դիպտում եք դուք։ Մի քանի ամիս առաջ դեպք կար, լսել եք, մայրը երեխային գցել էր գետը։ Այո, լսել եք, ըստ ձեզ ինչից է սկսվում այդ ամեն ինչը։ Ըստ ձեզ այդ Ձեր մարզում էի դեպքը դեպքը դերից եղել ադա։ Հասկանում եք ինչից է դա սկսել։ Դա միանգամից չի լինում։ Հիմա ձեր դեպքում ըստ ձեզ բացառվում է նման ելք այս սիտուացիայում։ Հասկանում եք, դուք փոխարենը խնդիրը լուծեք, մի պահ երեխաներին կտրելով մորից, մի պահ ավելի դժվարացնելով ձեր կենցաղը, դուք ավելի բարդացնում եք հետագայում իրավիճակը։ Բայց դուք չեք հասկանում, ընկերներ, մեր հասարակության մոտ հոգեկան առողջություն երևույթը դա փակ է, պետք է անտեսել, պետք է չխոսել դրա մասին։ Բայց Շարուն Մուրադյան, արդեն հարևանները եկել են, բոլոր բարեկամներն եկել են, համայնքը եկել է, ոստիկանությունը եկել է, արդեն բոլորը ամեն ինչ գիտեն։ Ու ինչ են արել։ Լսել են, չգիտեք ինչու, ինչ որ քաղաքացու, անհասկանալի է, որ քաղաքացու, ով որ հարցով իրավասու է նման ոստիկանություն։ Նույնիսկ մարսպետն է եկել։ Եվ իրավիճակը չի փոխվի։ Տիկին Արամյան, ձեզ հարց եմ տալիս։ Եթե տիկինը չստորագրի եւ ինքնակամ չգնա բուժման, ով կարող է նրան տանել ոստիկանությունը։ Չէ, չէ, կարող է, պարոն Նուրիջանյան, կարող է։ Ընկերներ, շրջապատի համար միանշանակ վտանգ ներկայացնող հոգեբուժական խնդիր ունեցող Տիկին Արամյան։ Այո, բայց ով է քալ ձեռնարկել դա անելու համար, ամբողջ խնդիրը նրանում է, որ ոչինչ չի արվել։ Գուցե իրոք այդ կնոջ մոտ դա չափազանց ժամանակավոր լինի եւ մենք կարիք չունենանք այսքան նեղ, դուք սրտ նեղում եք մի բանի վրա, որ ինքն է տեղյակ, չէ։ Տեսեք, կարողա լավ լինի, բայց պրակտիկայում, երբ որ կա որոշակի փաստական հիմք, ներողություն, բայց ես շատ լավատես չեմ, չգիտեմ, գուցե շատ վատատես եմ, հա, բայց իմ կարծիքով կարելի էր հասկանալ, որ լուրջ խնդիր կա, խնամակալությունը կարող էր գոնե ժամանակավոր երեխաներին վերցնել, պարտավոր էր, ոչ թե կարող էր, գոնե փորձեին ամուսնու, ծնողի միջոցով եւ այլն, կամ լավ հրավիրեին հոգեբուժ։ Մենք միշտ խոսելով հոգեբուժարանների մասին ասում ենք տանեն հոգեբուժարան, որոնք են հոգեբուժ հրավիրել։ Տեսեք, մեր գիտակցության մեջ հասարակության հոգեբուժարանը վատ վայր է, որևէ մեկը չի ընկալում դա որպես հոգեկան առողջության կենտրոն, ինչպես գնում են օրինակի համար ատամնու բուժարան կամ մեկ այլ ծառայությունից օգտվելուց։ Ես այնուամենայնիվ ուզում եմ մենք նայենք այդ տեսանյութը, ինչի մասին քիչ առաջ խոսում էի, պայմաններ, որտեղ ապրում է այս ընտանիքը։ Էզալի եղած, ինչ կա լրիվ իմ սեփականությունն է, իմ քրտնքով առած, չրչարվել եմ, խոսքից տինդի բամուրություն անելով բանով, ինչ կարեցի լմարել եմ, որոս սարքել եմ, մի տելևիզորս փչալ վառվեց կայծակի ժամանակ, ել տանտերը իր կոմից բերես տվեց, ասավ յոլա գնա։ Չեմ կարեցի տամ վարձը տամ, երեխաները չար են եղել, մարդիկ կան, որ բողոքել են, բնակարանս փոխել եմ։ Ես կուխնին է այդ ապտինը մեկ, ես լվացք մեքենան հնգերս ատվել, իկիս աշխատող է, բրին պրոբլեմներ կա, գումար չունեմ, որ ռուստին տամ սարքի, ես էլ չի աշխատում, տանտիրոր չինա, իրանց ասել եմ, իրանք էլ ասում են, եթե դու կարում ես սարքի, ինչ հնարավոր կարեցել եմ ֆինանսավորումը, սերի քարել եմ սարքել, սաղ պտացին դրուբեք էր, կազն էլ իրեք հորը մեկ տանում եմ զապրավկա եմ անեմ 3,000-4,000 դրամ, նայած որ երեխեք են, որ լողացնում ենք, պետ չեմ կարամ տում բերեմ բան, ես գազով ենք, հետ ալիոլա գնեմ, պեշն եմ, հետ ատնեմ ամար ձմեր վարը մենք, դե բաղնիք չունենք, բան չունենք, որ երեխեքը լողանան, հատակը բանա, բիտոնա, հրես, ես խալիներն էլ իրացնա, հրես, ես տանտերը բան արետվել է ինձ, որ երեխեքի հանկարծ ոտները չմարսի։
Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը իր տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-4529։ Պարոն Վաչագան, կարողացել եք մինիմալը ստեղծել։ Սա մինիմալն է, Տիկին Մեհրաբյան, ձեզ համար։ Դրսում, ծակ դոմիկից, ինչ ասես չենք տեսել, սա մինիմալն է մեր տեսածի միջից, որ կա հատակ, ծածկ, ուսուցչուհու ասած երեխան գալիս է գոնե կոկիկ, իհարկե կարելի է համատության մեջ ասել, որ սարսափելի է, բայց խոսքս ես ուրիշ տեղ էի ուզում տանել, որ եթե դուք քրտինքով չարչարվող այսքանը ստեղծել եք, ավելի կանոնավոր մտածելու դեպքում, մնացած հարցերելու ձել դեպքում, կնոջ առողջությունը կարգավորելու դեպքում, ավելին կկարողանակ անելու, չէ՞ որ ամուսինները, երբ թևու թիկունք են լինում, ավելին են հասնում, ճիշտ է։ Մեր բոլորի ասածներից վերցրեցիք, որ հոգեբուժանը սարսափելի տեղ չէ, մի տեղ է, որտեղ կարգավորում են առողջությունը։ Եթե մի մարդ, որ վերանգնը մեջքին խփում են, ասում է, վախ մեջքս չէ, կամ գլխին են խփում, ասես, մի տեղ անգամ նեղա, կներեք էլ ինձ, ես պրոստակ ճարահայցալ եմ, մեկ էլ ես ըստի, ես կյանքը միս թույլ չեմ տա, էլի, որ ես խոսքի օրինակ, ես չգիտեմ, էլի չեմ կարա մարտահայտվեմ, ես ընգամ եմ ուրախանը, որ այս ենց լավ մասնագետներ կան, ես ընգամ եմ ուզեմ ձեր միջոցով, որ ես իմ կնգանը բուժեմ, ես պրոստակ չունեմ էդ հնարավորությունը, որ ամեն մի բժշկի մոտ մտտմ էլ մեկ տասմա 5,000 դամ եմ, մեկ տասմա 10,000 դամ, դուք սաղը տել լավ էլ գիտեք ես ձեր գրի վիճակն ինչա։ Պարոն Վաչագան, կնեմ սրանարան դեմը, մարդիկ աշխատը մեն դա միտ հազարդ։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, պարոն Վաճագան, հիմա լսեք ինձ, այստեղ պայմանավորվում եք մի բան, հրաշքների չենք հավատում, բայց հույս շարունակում ենք ունենալ, որ դրանք կարող են պատահել, ռեալության մեջ իրավիճակը վատ է, այն կարելի է լավը դարձնել, այո կարող ենք փորձել, պետք է հիմա կենտրոնացնել ուժերը, այո, պետք է կենտրոնացնել ուժերը, մենք պատրաստ ենք դա անելու, այո, պատրաստ ենք դա անելու, դուք պատրաստ եք դա անելու, ժամանակը ցույց կտա, որովհետև ես չունեմ դրա վստահությունը։ Բայց այստեղից ուզում եմ, որ դուք առնվազն սոցիալական որոշակի խնդիրներ մեր ընկերների և կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի միջոցով որոշակի օրեն թեթևացրած գնաք տուն, որովհետև վստահ եմ, որ դա ինչ-որ մի ձև փոխելու է մթնոլորտը տան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջը Union SP-ին, Հայկոլա Ապրանքանիշով, Հայկոլա գազավորված ըմպելիքներն այսօր արդեն համալրվել են թիթեղյա տարայով, կոլա, նարինջ և լայթ համերով, Զուլալ աղբյուրի ջրով, ինչպես նաև Տեսլա անունով առաջին հայկական էներգետիկ ըմպելիքով, նրանք ձեզ համար նվերներ են պատրաստել։ Շնորհակալություն եմ հայտնում Էկոֆորմ ընկերությանը իր Mr. Jean Ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող և ախտահանող միջոցներ, նրանք ձեզ համար ևս ունեն նվերների փաթեթ, մեր գործընկեր Մելոգրանո Ապրանքանիշը ևս նվերներ է պատրաստել ձեզ համար, այն ներկայանում է մակարոնեղենի լայն տեսականիով։ Վանա գրուպի կողմից Զուզու և Բոն դեսերտ ապրանքանիշներով դուք ունեք ևս նվերների փաթեթ, շնորհակալություն նրանց էլ։ Ինչպես նաև շնորհակալություն եմ հայտնում Գավառում հիմնադրված վառընկերությանը, որը Վան Ապրանքանիշով արտադրում է հայկական ավանդական թատարբորակի և արիշտայի լայն տեսականի, բարձր և առաջին կարգից օրենի ալյուրից, հնդկաձավարից, հաճարից ու տարեկանից պատրաստված արիշտաները արժանացել են որակի նշանի մրցանակին։ Ինչպես նաև Անի պրոդուկտ ընկերությունը իր նվերներն է պատրաստել ձեզ համար, Անի պրոդուկտը ներկայանում է կաթնամթերքի ու զովացուցիչ ըմպելիքների լայն տեսականիով։ Ես վստահ եմ, որ այս ամենը ինչ-որ մի ժամանակ կթեթևացնի կենցաղային հոգսերը պարոն Վաճագանի և նրա ընտանիքի անդամների համար, բայց ինչպես հասկանում եք, սա ժամանակավոր է, մենք պետք է բոլորս միանանք այս ընտանիքին օգնելու համար, արձագանքեք, խնդրում եմ, զանգահարեք կամ այցելեք մեր պաշտոնական կայք։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությամբ։